Ձեզ եմ ներկայացնում իմ պատրաստած ամենահետաքրքիր գունային համադրություններով պայուսակներից մեկը։ Համաձայն եմ, այն միգուցե տարօրինակ է նայվում, բայց հետաքրքիր է, թե քանի մարդ կգուշակի, թե ինչից է մոտիվացվել ստեղծելու հենց սա։ Շատերը պատվիրում են պայուսակներ նեյտրալ գույներով, որպեսզի կարողանան համադրել ամեն ինչի հետ, բայց այս գունային համադրություններով պայուսակներ կկրեն միայն համարձակները։ Գիտեմ, շատերը հիմա մեկնաբանելու են, որ ափսոս այն ուլունքները, վարդագույնը կարմիրի հետ բացարձակ չի համապատասխանում, իսկ ես կապացուցեմ հակառակը։ Չնայած ճաշակները կարող են լինել շատ տարբեր։ Օրինակ, ես անտարբեր եմ հենց այս երկու գույների հանդեպ, բայց իրենց համադրությունը հենց այս ձևով գրավեց իմ սիրտը։ Վիդեոն նայիր մինչև վերջ, որպեսզի ինքդ գնահատես պայուսակի վերջնական տեսքը։ Իմիջիայլոց նշեմ նաև, որ վերջերս ստանալով հարյուրավոր նամակներ օտարազգիներից, ես հասկացա, որ իրենք պաշտում են վառ գույները և դրանց համադրությունները։ Ինչևէ, պայուսակը համարյա ավարտել եմ և այստեղ ավելացնում եմ վերջնական դետալները։ Բանալին այ այսպիսի նուրբ կախազարդի տեսքով և իհարկե շատերի կողմից չսիրված կողպեկը, որը ունի դեկորատիվ բնույթ։ Ինչ ես կարծում, ինչպես է այն ստացվել։ Անտարբեր մի եղիր և գրիր քո համարձակ կարծիքը։ Իսկ այստեղ արևի լույսի ներքո կարող եք տեսնել պայուսակի իրական գույները։ Անվերջ կարելի է նայել, թե ինչպես են ապակյա քարերը շողշողում տարբեր լույսերի ներքո։ Նշեմ նաև, որ պայուսակն ունի իր հետ ուսից կախելու երկար շղթա, այն չեմ նկարել վիդեոյում։ Շնորհակալ եմ, որ նայեցիր մինչև վերջ։ Չմոռանաս հետևել էջին, իսկ մենք դեռ կհանդիպենք։